Երկիչ Արտաշ Ասատրյանը Մհեր Բաղդասարյանի տետ-տա-տետ հաղորդման ժամանակ խոսել է եղբոր հետ տեղի ունեցած կոնֆլիկտի մասին։ Հաղորդավարը նրան հարցրել է, թե ինչպիսին են նրա և եղբոր հարաբերությունները, նշելով, որ Տիգրանի մասնակցությամբ թողարկումից հետո շատերը գրում էին այդ հարցը պետք է հնչեցնել։ Արտաշ Ասատրյանը որոշել է, որ պետք է տվյալ թողարկման շրջանակներում լինի շատ անկեղծ։ Մի փոքր անհամաձայնություն է եղել մեր մեջ, բոլոր ընտանիքներում է լինում է, սակայն դա մերն է։ Ինքը 24 ժամ իմ եղբայրն է, ես աղոթում եմ նրա համար, վստահ եմ, որ նույնն էլ ինքն է մտածում։ Սա ժամանակավոր է, նշել է Արտաշը։ Նշենք, որ ելակետ բլոգն առաջինն էր, որ տեղեկացրել է եղբոր վեճի մասին։ Նրանց ընտանիքի անդամները նույնիսկ չեն հետևում միմյանց սոցհարթակներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։